Եթե շատ հոգնած ես անհավես Միշտ փողի կարիք ունես Շնորհավոր դու ամուսնացած ես Եվ քո կինը ննջարանում հմայի չէ Բայց խոհանոցում Ահա բեկի չէ Քո մեծ տղու հետ հույսեր մի կապի Ինստիտուտ չընդունվեց ոչ մի գործ չունի Դու ունես աղջիկ մի հուրի փերի Սոց ցանցերում ընկած է գերի Լույս աշխարհ եկավ երրորդն անսպասելի Կյանքի որակն ընկավ անտանելի Բարի գալուստ մեր ընտանիք Ես վերջացրի Ես էլ Վերջ Ազատ, դու եղար ապուշ Լևոն ջան, ապուշ չէ, դուրակ Իրա դեպքում տարբերություն չկա Լավ, եկեք մի հատ էլ խաղանք Ես գնամ, ինձ անհետաքրքիր է, անընդհատ կրում եմ Հաջող, փոքրիկ խումար բաս Ոչինչ, մենք երկուսով կխաղանք Ալիք ձյա, արի ինչ-որ բանի վրա խաղանք, որ հետաքրքիր լինի Համաձայն եմ, պարտվողը դիմացինին տալիս է 2 կիլոգրամ ալոչ Ավելի լավ արի հանվելու վրա խաղանք Վայ, չէ Յա, վախեցար Ալիք ձյա Բնավ ոչ, գուլեց տա գուլեց, պարտվողը հերթով հանում է շորերը Բաժանի Դե սկսեցինք Մի րոպե Այ հիմա սկսեցինք Գոլիսը Կրվեցիր Ալիք ձյա, դե քեզ տենամ Ազատ ամոթա Կրվել ես պտի հանես Կլինի ակնոցներս հանեմ Չէ Էս ինչա ստեղ կատարվում Բարև Իլինացա, ոնց ես? Սիրելիս, ես հիմա քեզ ամեն ինչ կբացատրեմ Էս ինչա վիճակդ Հանվելու վրա կարտ ենք խաղում, Ալիք ձյան մնացել է մի հատ շոր հանի Մնացեք դուք էլ նայեք, հետաքրքիր է
Ազատ հավատա, այնտեղ ոչ մի հետաքրքիր բան չկա։ Ալիկ առանց ինձ տեղյակ պահելու, կարտ եք խաղում։ Մի ջղայնացի Իրինացիա, որ մյուս անգամ կարտ խաղանք անվելու վրա, քեզ էլ կկանչենք։ Բարև ձեզ։ Ոնց ես, պապա ջան։ Վիլեն դու տուն տեղ չունես, ինչ ես նստես տեղ։ Որ Մարիին տենակ, ասեք Վիլենը ասում է արի իրար հետ ընկերություն անենք, որ հանկարծ ասի չէ, ասեք Վիլենը ասում է բայց ինչի չէ, ախր ես քեզ ինչ եմ արել, իմ քնքուշ Մարի ջան։ Հետո որ ինքը ասի մի լոչվի Վիլեն, դուք էլ ասեք, հա բայց ինչի ես վիրավորում Մարի ջան։ Հետո ինքը կասի Մի հատ հանգստացի արա։ Ավելի գնա դու մեր շոյդ լևա հետ արի։ Կամաց փդում ես։ Չէ, չեմ կարա գնամ։ Մարին որ տենաս տեղ չեմ կանանգստանա։ Վրիս է տաղպանոցի հոտ ա գալի, հեսա կատուները կհավաքվեն վրետ։ Ես արդեն տանն եմ, կարակիր չպխեք։ Բարի երեկո Գառնիկ, ինչպես եք։ Բարև։ 101 և 4 հաճախականության վրա դուք լսում եք Ազատ FM ռադիո ալիքը։ Ազատ ժամանակը Ազատ FM-ի հետ։ Ազատ FM։ Ազատ ուր ես, ինչ ես անում։ Ռադիո հաղորդավար եմ ուզում դառնամ, պապ ջան։ Ազատ հավեսը չունեմ։ Այժմ մենք ունենք հեռախոսազանգ։ Մեզ զանգարել է Ազիզյան Գառնիկը Երևանից։ Բարև ձեզ Գառնիկ։ Ալո Գառնիկ, ալո, ձեր ձայնը չի լսվում։ Խնդրում եմ դինամիկից մի քիչ հեռու գնացեք։ Ազատ հերիքա։ Ինչ երգ եք ցանկանում լսել։ Ազատ աղաչում եմ։ Շատ լավ ընտրություն։ Եվ այսպես Գառնիկի պատվերով լսում ենք Աղաչում եմ կատարումը։ Աղաչում եմ միջան արեք, բուժեք այս իմ սապերը, ինչի համար այսպես է դա, որ մեր մեղքը սերը, ինչի համար ինչ է մեղքս։ Կներես իհարկե որ հարցնում եմ, բայց ինչի ափսես դատարկ։ Որովհետև ուտելու բան չկա։ Գառնիկ ինչ ես անում։ Աղոթում եմ։ Խնդրում եմ հաց ուղարկիր հանապազորյա, որ դնենք այս դատարկ ափսերի մեջ։ Գառնիկ չեմ սարքել, որովհետև զբաղված էի։ Ռուզան մի խափի, այս տանը միակ բանը որ զբաղված է ձիվանն է, որովհետև ամբողջ օրը պարապ դստած ես վրեն։ Բայց ինչի ես մուննատ գալիս վրես։ Առանց այդ էլ գործի գնալուց օրս փչացրեցիր։ Դու ես մեղավոր, ով էր քեզ խնդրում առավոտ շուտ հարցնեիր, տեսքս ոնց է։ Պապ, մյուս շաբաթ գնում ենք էքսկուրսիա, 20,000 դրամ կտաս։ 20,000 դրամ։ Ես Դուբայ ենք գնում էքսկուրսիա։ Չէ, Գառնի տաճար։ Գառնիկ տուր թող գնա։ Երեխեն Գառնին չի տեսել։ Ռուզան, մենք էլ 20,000 դրամ չենք տեսել։ Հա բայց շատ եմ ուզում տենամ, պապ։ Շատ ես ուզում տենաս, մտի ինտերնետ նկարներով նայի։ Հա բայց դասարանցիներից հետ եմ ուզում գնամ։ Դասարանցիների հետ մտի ինտերնետ նայի։ Գառնիկ փող տուր թող երեխեն գնա Գառնի տաճարը տենա։ Ուզում եմ վերջին փողերը Գառնիկի տաճարից տանի Գառնի տաճար։
Գառնիկ, այդ խեղդվում ես։ Չէ, կոկորդս եմ ողողում։ Ափսոս։ Գառնիկ, հələ լսի, որ իմ հետ մի բան պատահի, դու ուրիշի հետ կամուսնանաս։ Ռուզան, դու մերի, ես մի բան կմտածեմ։ Ապուշ, լուրջ հարց եմ տալիս, կամուսնանաս։ Չէ։ Ոնց որ երկար մտածեցիր։ Լավ, սենց հարց տամ։ Մեր ծանոթներից ում ես համարում գրավիչ ու սիրուն կին։ Դե մենակ քեզ։ Ինձանից բացի։ Ես երկրորդ անգամ նույն կուտը չեմ ուտի։ Ինչ կուտ։ Դու ամեն անգամ հարցնում ես բացի քեզանից ով է սիրուն։ Ես ինչ որ անուն եմ տալիս, դու ջղայնանում ես ու նեղանում ես։ Իսկ եթե անուն չեմ տալիս, այնքան ես ասում, ասա, ովա։ Ոչ ստիպված ինչ որ անուն եմ տալիս, ու դու նորից ջղայնանում ես ու նեղանում ես։ Գառնիկ, խնդրում եմ, բացի ինձանից ով։ Չէ։ Ընդամենը մի անուն, Գառնիկ։ Ասեցի չէ։ Գառնիկ։ Դեն քո ընկերուի նարան վատը չի։ Ոնց։ Նարայի վրա աչք ես դրել։ Գնաց։ Այդ երբ բանից է նարան դուրդ գալիս։ Պատասխանի, Գառնիկ։ Ռուզան, երբ մեր հարսանիքի օրը քավորը ասեց մի բարձի ծերանակ, այդ չէ նշանակում, որ ամեն գիշեր դու ինձ պտի ծերացնես։ Բարի գիշեր, դավաճան։ Բարի գիշեր, հիստերիկ։ Բարի գիշեր մաղթենք միմյանց հարգելի ռադիո լսողներ եւ քնելուց առաջ եկեք լսենք այս հիանալի ջազային կատարումը։ Ազատ հեսա գլուխդ կջարդեն։ Զարմանում եմ, ոնց կարելի է ջազ չսիրել։ Ռաբիզան ճաշակներ։ Մերսի շպիլկեքի համար, Ալիկ ձյաձյա։ Խնդրեմ, Փեսա ջան։ Բարև, աններ ձակ։ Բարև ապեր, ես ինչ ես անում։ Այսօր պապատ ասեց, որ շորերը շատ կեղտոտ է, ես էլ որոշեցի լվանամ։ Ես ինչ խզիկի խալաթա։ Իմ անձնականն է, ես եմ տվել։ Ալիկ։ Կներեք, պետք է գնամ, շեֆությունը կանչում է։ Այսօր Մարիին տեսել ես։ Հա։ Սիրուն էր։ Չէ։ Ոնց։ Տենց։ Հետ վերցրու խոսքերդ։ Վիլեն, ինձ դիր տեղը։ Ասա, որ սիրուն է։ Լավ, սիրուն է։ Խափեցի, սիրուն չի։ Վայ մամա ջան։ Գառնիկ, արտացի։ Գառնիկ։ Այս բուձիլնիկը ոնց է անջատվում։ Բուձիլնիկը չի, ես եմ։ Արտացի լավ բան եմ ասում։ Վերջապես ճաշ սարքել ես սովորել։ Գառնիկ, նոր երազումս տեսա, որ լոտոյով լիքը փող եմ շահել։ Ու մենք հարուստ ենք։ Իսկ իմ երազները միշտ իրականանում են։ Իմ երազներն էլ են իրականանում։ Հիշում ես մի օր գիշերը Սև Սատանա տեսա երազում։ Առավոտը բերետ եկավ մեր տուն։ Գառնիկ, խնդրում եմ, փող տուր լոտո առնեմ։ Փող տուր։ Հələ մի րոպե։
Ես էլ հենց նոր երազում տեսա, որ մենք լոտո ենք առնում ու չենք շահում։ Գառնիկ ջան, փոխտուր բրինձ առնեմ, տանը չկա։ Ես հետս կբերեմ, Ռուզան ջան։ Վայ, նեղություն մի քաշի, Գառնիկ ջան, ես կգնամ կառնեմ։ Բայց դա ի՞նչ նեղություն է, ինձ միշտ էլ հաճելի է տան առևտուր անելը։ Գառնիկ ջան, դու հոգնած կլինես, պետք չի մտնես խանութ, առևտուր անես, հետո ծանր գաստում։ Վայ, Ռուզան ջան, ես ոչ չեմ թողի դու խանութից ծանր գաստում։ Գառնիկ փոխտուր լոտո առնեմ էլի, հաստատ շահելու ենք։ Ես տենց էլ գիտեի, թե ասեք ես երբ է հետարքրել տան առևտուրը։ Գառնիկ փոխտուր, խնդրում եմ։ Մամ, հանգիստ թող պապային, ինքը այդ փողը շատ մեծ դժվարությամբ է աշխատում։ Բաբջան, ինձ 10,000 դրամ կտաս։ Քեզ ինչքան էր պետք։ 1000 դրամ։ Քեզ։ 10,000։ Ռուզան ես 1000-ը վեկալ։ Ապրես կյանքս։ Հեսա որ լոտոն շահեմ, միլիոնատեր դառնամ, քեզ նոր կուրտկա կառնեմ։ Ես հասկացա, դուք ինձ չեք սիրում։ Հեսա շահելու եմ, Ալիկ։ Այս երկուսը չշահեց, ուրեմն հաստատ էսա շահելու։ Յախք, այս էլ չշահեց։ Աչքիս պետքա շատ առնեի։ Մի բարկացի, Ռոզաննա։ Մի օր կշահես, մի օր կպարտվես։ Չէ, Ալիկ, երազումս տեսել եմ, հենց այսօր եմ հաղթելու։ Ալիկ, կարող է մոտդ փող լինի։ Ճիշտն ասած կա, բայց կներես չեմ կարող տալ։ Հավաքել եմ, որպեսզի Իրինայի համար տրուսիկ առնեմ։ Ալիկ, որ շահեմ քեզ այնքան փող կտամ, որ տրուսիկների մեջ կլողանաս։ Ալիկ, հենց հիմա գնա տուն։ Բայց դեռ չեմ վերջացրել։ Ալիկ։ Ռոզան, խնդրում եմ, սրանից հետո առանց ինձ տեղյակ պահելու, Ալիկին էլ չվերցնես։ Եկա տեսա ձեր տունը պարապ կանգնած, ա։ Ոչ մեկ չի օգտագործում, վերցրեցի։ Ռոզան, քեզ դուր կգա, որ ես էլ Գառնիկին վերցնեմ։ Վերցրու, մեկը Գառնիկը չի աշխատում, փչացած է։ Եթե ճիշտ օգտագործեիր, չէր փչանա։ Էլի չշահեցի։ Արդեն 12 հատ ջնջել եմ ու ոչ մի հատ չեմ շահում։ Բարև, մամ ջան։ Բարև։ Մամ, ինչ ա եղել։ Այսքան լոտո եմ ջնջել ու մի հատ չեմ շահել։ Այ հորդ Աստծուն մեռնեմ, այդ լոտոներին ինչի ես հավատում։ Իրանք ամեն ինչ անում են, որ դու ջնջես ու չշահես։ Բայց ես այսօր երազումս տեսել եմ, որ անպայման շահելու եմ։ Էդ էլ են իրանք անում, մամ ջան։ Այսօր այնքան եմ ջնջելու, մինչև շահեմ։ Աչքիս մի բան ծախեմ, որ լիքը լոտո առնեմ։ Ես ինչ պայմաններում անցնում մանկությանս ոսկի տարիները։
Բարև ախպեր ջան։ Բարև։ Ախպերս իմ հակով կարող է աղջկա շոր ունենաս։ Ահա, երևի։ Նա ցույց կտաս։ Հա, էսի։ Լավն է։ Մի հատ մտեմ ստե փորձեմ։ Դե հիմա սրայից սազող մի հատ ակնոց տուր։ Բարև ձեզ։ Այս տղամարդն տեսել եք։ Չէ։ Հենց որ տեսնեք, խնդրում եմ տեղյակ պահեք։ Ինքը բանտի ցափախելի եւ շատ վտանգավոր հանցագործ է։ Իհարկե։ Մերսի ցավը տանեմ։ Խնդրեմ, ես կարգին տղեկին չեմ հանձնում։ Դե հիմա կասը բաց ու սաղ փողերը տուր, արա։ Ես արդեն տանն եմ, կարակ դուք էլ ինձ թարանեք պրծնեմ։ Ռուզան ես ինչ ես անում։ Մի հանգարի։ Ռուզան ես լոտոներից պերեդոզը սնելու մերն ես։ Թու ես էլ չշահեց։ Ոյ էլ չկա սաղ պրծավ։ Հեսա ես մեկը ջնջած չի։ Դու ստեղ հլը։ Ես մեկը պետք է շատ նուրբ ջնջեմ, սա իմ վերջի շանսն է։ Գարնիկ շահեցի, ուռա, ես հաստատ գիտեի, որ շահելու եմ, ուռա։ Ստեղ, իշկան ես շահել, դուր տենամ։ Գեժվել ես Ռուզան, հազար դրամանոսֆեր ես շահե։ Հա ոչինչ, բայց շահեցի չէ, իսկ դու ինձ չէիր հավատում, տեսար, որ իմ երազը իրականացա։ Սպասի, բայց եսքան լոտոյի փող քեզ որտեղից։ Բան եմ ծախել, առել եմ։ Ինչ ես ծախել։ Քեզ ինչ, իմ անձնական իրերից է։ Ռուզան, ինչ ես ծախել։ Լավ էլի Ռուզան, ուրիշ բան չկար ծախելու։ Կներես Գառնիկ ջան, մի բացնդել է։ Գոնե ուրիշ բան ծախեիր։ Ես քեզ խոսք եմ տալիս, այդ նույնից կառնեմ, կդնեմ տեղը։ Ոնց ես առնելու։ Լոտո կխաղամ։ Լավ, արդեն ուշ արի քնենք, վաղ կորոշենք ինչ ենք անում։ Bye.